Բարև ձեզ, դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Նույնիսկ մինդային մանկատուն են մտել սոցաշխատողները, որտեղ իրենց աշխատանքն են շարունակում նաև առողջապահության նախարարության բժշկական գործնեության կարգավորման գործակալության ներկայացուցիչները։ Սրա հետ մեկտեղ պետական խնամքի և տրաֆիկինգի զտուժածների, զտուժածների պաշտպանության և աջակցության գործակալության տնօրենի փոխանցումը 6 անչափահասի արդեն մանկատանից դուրս են բերել և տարվում են աշխատանքներ մնացած երեխաներին տեղափոխման ուղղությամբ։ Ներքին գործերի նախարարությունից հայտարարում են, որ ակտիվորեն ընդունում են ինձ մինդային մանկատան երեխաների նկատմամբ հնարավոր որ հանցագործությունների քննությունը։ Ներքին գործերի նախարարությունը ելնելով թեմայի շուրջ եղող մեծ հետաքրքրությունից պարբերաբար հասարակությանը հայտնում է մանրամասնություններ։ Սոզար Սուբարին կարծում է, որ հանրային պաշտպանին պետք է անպայման թույլատրվի մտնել լինոց մենդայի մանկատուն։ Նրա խոսքով մանկատունը ստեղծվել է իր հանրային պաշտպան լինելու օրոք և այն ժամանակ էլ կար որոշակի խնդիրներ, որոնք լուծվել են։ Սուբարի համար անհասկանալի է, թե ինչու է հարցը արդիական դարձել այսօր, երբ պարզ դառնում այն, որ 2018 թվականից հանրային պաշտպանին թույլ չեն տրվել մտնել մանկատուն։ Իշխող թիմի պատգամավորը նշում է, որ հանրային պաշտպանը պետք է հենց այն ժամանակ բարձրաձայներ հարցը։ Իսկ ընդդիմությունը հարցի շուրջ պատասխանատվությունը դնում է կառավարության վրա և քննադատում իշխող թիմին։ Քաղաքացիների իրազեկությունը բարձրացնելու նպատակով առողջապահության նախարարության բազայի վրա ստեղծվել է նոր հարթակ, որի միջոցով քաղաքացիները կարող են ստանալ տեղեկություն վարակագետների թվի, ազատ մահճակալների, դրական ցուցանիշի, COVID հյուրանոցների, ակտիվ դեպքերի, երկրում անցկացված թեստավորումների և արհեստական շնչառության սարքերի քանակի մասին։ Նախարարության փոխանցումը հարթակում հնարավոր է տեսնել վարակագետների կարգավիճակը, քանի մարդ է բուժվում տնային պայմաններում ու բուժհաստատություններում և ընտանեկան բժշկի հսկողության ներքո։ Հարթակը COVID 19-ի քարտեզը ցույց է տալիս նաև մարզերի վարակակիրների թիվը։ Առողջապահության նախարարության բազայի վրա ստեղծված հարթակը ներառում է ամենօրյա թարմացվող տեղեկություն։ Վիճակագրային տվյալները կթարմացվեն 24 ժամը մեկ անգամ։ Օրվա կորոնաթվերի մասին 3 կատարված 30026 թեստավորման արդյունքում Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 779 նոր դեպք, ապաքինվել 959 և մահացել 23 վարակագիր։ Իսկ վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 2.59%։ Պատվաստված քաղաքացիների թիվն էլ հասել է 161947-ի։ Միայն 3 պատվաստվել է 6317 մարդ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ կուղարկի Վրաստան, այս մասին նշված է Սպիտակ տան կողմից հրապարակված հայտարարության մեջ։ Հայտարարության մեջ ասվում է, որ COVID-19 պատվաստանյութերի 6 միլիոն դեղաբաժին հատկացված է տարածաշրջանային առաջնահերթությունների և գործընկերների, այդ թվում Վրաստանի համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պատրաստ են ընդհանուրորմամբ 80 միլիոն պատվաստանյութ տալ ամբողջ աշխարհի երկրներին։ Սպիտակ տանը հայտնում են, որ 80 միլիոն դեղաբաժնից առաջին 25 միլիոն դեղաբաժնի բաշխումը կսկսվի առաջիկայում և Վրաստանը կլինի առաջին երկրներից մեկը, որը կստանա պատվաստանյութ։ ԱՄՆ-ալերգիա և ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի տնօրեն բժիշկ Էնթոնի Ֆաուչը Չինաստանի իշխանությանը կոչանում հրապարակել 9 պացիենտի բժշկական պատմությունը, որը կարող է վերջ դնել կորոնավիրուսի ծագման շուրջ ընթացող բանավեճին։ Մասնավորապես ԱՄՆ-ում վարակիչ հիվանդությունների գլխավոր մասնակետը խնդրում է բացահայտել Ուհանի վիրուսաբանության լաբորատորիայի 3 աշխատակիցի, ինչպես նաև 6 հանքափորի բժշկական պատմությունները։ Հիշեցնենք, որ ԱՄՆ-ի հետախուզական ծառայություններն ուսումնասիրում են այն զեկույցները, համաձայն որոնց Ուհանի վիրուսաբանական լաբորատորիայի հետազոտողները լուրջ հիվանդացել են 2019 թվականի նոյեմբերին COVID-19-ի առաջին դեպքի գրանցումից 1 ամիս առաջ։ Ինչ վերաբերում է հանքափորներին, ապա 2012 թվականին 6 հանքափոր հիվանդացել է չրչիկների քարանձավ մտնելուց հետո։ Չինաստանի իշխանությունը և չինացի գիտնականները կտրականապես հերքում են վարակի լաբորատոր ծագման տեսությունը և չեն բացառում, որը վարակն առաջացել է Չինաստան ներմուծված սառցված սննդի արդյունքում։ Հոկտեմբերի 31-ին կայացած խորհրդանական ընտրությունների ժամանակավոր քնչական հանձնաժողովն այսօր կավարտի 20 վիճահարույց ընտրատեղամասերի արդյունքների վերահաշվարկը։ Մասնագիտական հիմունքներով ընտրված 12 հաշվից անձ մինչ այժմ հասվել է 10 ընտրատեղամասերից 5-ի արդյունքները։ Այսօր վերջիններս 2 տարբեր սենյակներում զուգահեռաբար ուղի եթերում կհաշվեն 4 մարզի 10 ընտրատեղամասի ձայները, իսկ 3 հաշվել են Թբիլիսի 10 ընտրատեղամասի ձայները։ Գործընթացի մոնիթորինգ էին անցկացնում ժամանակավոր քնչական հանձնաժողովի անդամները։ 2 շաբթի օրը ժամանակավոր քնչական հանձնաժողովի անդամները նիստի ժամանակ կամփոփեն վիճահարույց 20 ընտրատեղամասերի արդյունքները։
Հաստացվում է գինովցած վիճակում տրանսպորտային միջոց վարելու պատասխանատվությունը, գինովցածինելու պարագայում վարորդական իրավունքից զրկում է ոչ թե 6 ամսով, այլ 1 տարով։ Սրա հետ մեկտեղ բարձանում են վարչական իրավախախտումների համար տուգանքները։ Օրենսդրական փոփոխությունները մշակել է քաղաքացիներ կուսակցությունը, որն առաջին հերթ ընդհեցման աջակցել է մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովը։ Այն այսօր կքննարկվի նաև իրավաբանական հարցերի հանձնաժողովի նիստում։ 2021 թվականի միասնական ազգային քննությունները կսկսվեն հուլիսի 1-ից վրացերենի և գրականության քննությամբ, իսկ հուլիսի 14-ից քննություններին կմիանան ուսուցիչներն ու դասավանդել ցանկացողները։ Գնահատման և քննությունների ազգային կենտրոնի փոխանցման հուլիսի 28-ին կանցկացվի ուսանողների դրամաշնորհների մրցույթ, իսկ ընդհանուր մասը մագիստրատուրայի քննության տեխնացուները քննությունները կհանձնեն հուլիսի 27-ից 30-ը։ 2021 թվականի քննությունները կրկին կանցկացվեն բոլոր կորոնացությունների պահպանմամբ։ Ավարտվեց ԱՄՆ սենատորների այցը Վրաստան, Ռոբ Փորտմանը և Ջին Շայնը վերջին հանդիպում ունեցել են խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչների հետ։ Ընդդիմադիրների խոսքով վարվել են արդյունավետ և գործարար բանակցություններ, քննարկվել Շարլ Միշելի փաստաթղթումն գրկված կետերը, դատական և ընդրական համակարգերի բարեփոխումները, ինչպես նաև երկրի ներքաղաքական իրավիճակը։ Ընդդիմության առաջնորդները նշում են, որ իրենք բոլոր հարցերի շուրջ սենատորներին ստացել են լիարժեք աջակցություն։ Իշխող թիմը գնահատում է ամերիկացի սենատորների այցը։ Ըստ վերջիններիս, ԱՄՆ օրենսդիրների այցը ևս մեկ անգամ ընդգծում է ԱՄՆ-ի կողմից Վրաստանին ցուցաբերվող հստակ աջակցությունը։ Իշխող կուսակցության անդամների խոսքով հանդիպման օրակարգում եղել են ռազմավարական գործընկերության և ձեռքբերումների, ինչպես նաև համագործակցության հետագա խորացման վերաբերող հարցերը։ Իրենց հերթին սենատորները վերահաստատել են ԱՄՆ կոնգրեսի երկուսակցական պալատի աջակցությունը Վրաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Հանուն ժողովրդի կուսակցության նախագահ Աննա Դոլիձեն պահանջում է հանդիպում խորհրդարանի ղեկավարի հետ։ Պաճառը ընտրական օրենսգրքում մտցվելիք փոփոխություններն են։ Դոլիձեի խոսքով ընտրական օրենսդրությունը խտրական է նորաստեղծ կուսակցությունների նկատմամբ և որպես օրինակ բերում 25,000 ստորագրության հավաքելու հարցը։ Դժվարց հարցի կապակցությամբ մեծամասնությունը հայտնում է, որ ստորահավաքն անհրաժեշտ է, որպեսզի կուսակցությունը հաստատի իր սեփական ընտրազագվածի գոյությունը։ Նամախվանի հիդրոէլեկտրակայանի կառուցման դեմ բողոքի ցույցը շարունակվում է։ Այս պահին ցուցարարները գտնվում են գումաթի բնակավայրի երկաթե պատի մոտ։ Հանուն ռյոնի կիրճի փրկության շարժման ղեկավար Վարլամ Գոլեթյանի խոսքով իրենք թույլ չեն տա ընկերության շինարարական սարքավորումների տեղափոխումը ռյոնի կիրճ։ Նրա փոխանցմամբ ցուցարարները վերահսկում են կիրճի բոլոր մուտքերը։ Գոլեթյանին հավելում է, որ այսօր երեկոյան կրկին նախատեսվում է անցկացնել այսպես կոչված աղմկոտ ցույցը։ Եվ այս թողարկման վերջում հուլիսի 1-ից 5-ը Թբիլիսիում կանցկացվի Pride շաբաթյակ, որի ժամանակ տեղի կունենան տարբեր մշակութային և սոցիալական միջոցառումներ։ Կազմակերպիչները նախատեսում են հուլիսի 5-ին պատվո երթանցկացնել Ռուսթավելի մետրոկայանի մոտ։ Նրանց խոսքով այս տարի հիմնական ուղերձն է համերաշխության արտահայտումը, այդ թվում նինետ միդայում ընթացող գործընթացների և նամախվանի հիդրոէլեկտրակայանի դեմ ցույցի հակառակորդների։ Այժմ համար այսքանը կհանդիպենք արդեն գլխավոր թողարկման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։